Բարև ձեզ եւ բարի գալուստ արտակտի Ալեք Ժորժերիտ ես եմ արտակը այսօր մեր հետ կոնֆատ հավան բայց իրա ձենը չի լսվելու ինքը ասես որ իրա կողմից բարև ասեմ ինքն էլ ունի կանալ կանալի անունն է Եբատո կթողեմ ապիսենյամ անպայման կբաժանորդագրվեք այսօր ցույց կտամ ձեզ մի քանի բագեր այսում կարտայամ ցույց կտամ երկու բագ առաջինը էսի երևի ձեզ բոլորդ է ծանոթ կլի երկրորդը ի թվում է 20-30 պաստոկոսին ծանոթ կլի դավո խփի նայեք ինքը մինուս ընկած իսկ կարող է խփի նայեք վсё ինքը ինձ խփեց ու որ իրա գլուխը ներքևա ես էլ կարամ իրան խփեմ նայեք եթե հուսով եմ դելը չի տվե ինքը չէ լավ հենա ոնց է դելը չի տվե դելը տված էր ստանս մերասկելը անգնենք գետին նայեք ու հոսքին նայեք իրա գլուխը երևում է չէ նայեք Ես իրանց եմ կյանք տալու, всё իրան սպանենք։ Դե, այս կարտը միատ էլի բակ կա, այդա ցույց կտանք։ Անցանք այդ բագին։ Ու տղեկ ջան, այս մի մեր բագը հիշում կարտում է, այս բագը այս դոմի վրա է հիմնականում կապված, այս կապուտ։ Այս բագը կարակ պրոմզնայում է, դե գոդ 2042-ում է, դե կանյոնում է, ու դենց մի քանի կարտեկում է անեք։ Ուրեմն նայեք, հիմա իրա տանկը չոքի ներքևից երևում է, չէ՞։ Բայց խոսքի ես իրանից կյանք չեմ տանում։ Հիշում եք չէ որ ասեմ դες գլուխը որ ներքևա կյանքա տամ դավոլը մինուս ընգի լեսա անկավ մինուս ու նայք խոսքի հիմա նայք կյանքա տամ չէ ու դաժը մեռա ես մի բագելի սենց էր անցանք մեր հաջորդ բագին բագերին ավել ճիշտ ու տղեկ ջան մեր մոտ հաջորդ բագը կայնում է նրանում այս ռիո կարտայում է նայք բայց եկեք նայեք ստե պատկա չէ ապի մնդե նայեք հոպ դադամ դավո գնա դու առաջինը ժորդ հիմա էթում ենք մտում ենք սրա մեջ ու խփում ենք պատին կյանք չի տոնում մի մեր խփած այդը ու վատենա դրոպ է չի վերցում էսի պարկուրի համար է լավ չի նայեք հենա դավոն մտածանի դրոյի մեջ չի տալի իրան Չէ, այս ինքն անառը։ Այս նիտորն համի քիչ առաջ ես կերամ որ եկամ։ Նայեք, խփում եմ պատին կյանք չտանում։ Հենա մյա տիրած թիմից մարդ մտավ, կողը դրոփ վերցի, հետարակել եմ, չի լավ։ Ոչինչ, եկեք մեկ էլ մի բան ասեմ։ Էսի պարկուրը համար է լավ չի, ասեմ ինչ մի քիչ առաջ տենց ասեմ։ Որտեվ նայեք։ Ընդհանրապես ինքը մի թեթև օթելելի սամայա տալի։ Դե լավ անցանք երևի մի անգամից կմտնենք Տիշինա ընդե մի հատ պատի միջով իս դեվ բակ կա բոլորը դա երևի կիմանաք ու հետո էլի մի հատ բակ կա ցույց կտանք անցանք Տիշինա ու ժողովուրդ ջան մի հատ ենք բակ ուզում ցույց տանք էսի բոլորը ծանտ կլի բայց այս բակի վրա երևի քչերը կիմանան հլը դավո կպած իս կյանք դուր նայք չէ լավ կպած չէ հլը երկու հատ ասենց այդպես դե մա կպած դուր նայք ժողովուրդ Իսկ դա իմ երկուսը կարա այսքան հեռավորությունից կյանք տա։ Ստե նայեք մի հատ։ Նա իր բալոնը բրծավ։ Ինքը ժողովուրդ այս բագը այն դրանում է կայանում, որ պետք է ես կամաց-կամաց հեռու է թակ, ու այս Տիշինա կարտայում էլի բագ չէ, տանյա կոմնատա եւի բոլորը դե։ Կիմանաք, դե ինչ մտնում ենք տանյա կոմնատա։ Ու տղեկ ջան, հեսա, հեսա իմ Տիշինայի տանյա կոմնատան, դզ շիֆտ երկու հատ։ Հեսա էս իմ տանյա կոմնատանը, դավոյն հանիմ, ինքը դե, հենա նայեք, գրոմը մեր կովասպե 1-ը, ես է մագնիում եմ 4 վասպե 1-ը, ուլուշիցով եմ էլի եմ 4-ը։ Երկուսով իջելենք տանյա կոմնատա, ասենք, եսի չգիտեմ, կարելի ասել բակ, ասենք ցենք սրա մեջ, ստուցը մի ժողովուրդ էլի հելենք, ոչ դրոպ կարանք վերցենք, ոչ կարանք բան անենք, էլի։ Ոչ է կարանք խփենք կյանքը տանի։ Էլի միթե թե ոցից է սամակատը։ Դավայ, դավո 1 2 3 ասենք եթանք։ 1 2 3 գաստուր։ Արի։ Всё, ես մի քիչ տորմուս տամ, որ իրար այդ հավասար եթանք էնա։ Համարյա հավասար։ Գնացինք։ Նայեք, հմի։ Դե հմի, նայեք, հոպ։ Նայեք, կյանք չի տանում, բայց թեթե ոցից սամա տալի։ Լավ, ժողովուրդ, այսօր այսքանն է ուզում։
ցույց տեմ բագերի մասին, լայքը դրեք, պատմիս կաղեք, ընդե իրանում է բագեր կան, ահակին կարտեկում է բագեր կան, համի որ չիշտ ասեմ ենք հան չեմ հիշում, մենակ իրանին եմ հիշում, դեն ես որ լայք է դրեք, պատպիս կաղեք, անպայման բաժանուսագրվեք դավոյ ալիքին, կանալիանը նեբատո, կգցեմ ապիսանյայում, ես որ ես կանը հաջողություն բոլորին։